Շնորհակալություն, Մեծարգո փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, Սիմոնյան կրթական հիմնադրամի, Արմավիրի մարզպետի և Արմավիրի համայնքապետի միջև ձեռք է բերվել պայմանավորվածություն, համաձայնություն, ըստ որի Արմավիրի Բաղրամյանի հասցեում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող հողամասը և նրա վրա առկա վթարային շինությունը, նախկին մանկապարտեզը, նվիրաբերության կարգով տրամադրել Սիմոնյան կրթական հիմնադրամի պայմանով, որ այնտեղ կվերակառուցվի կամ կառուցվի Թումո կենտրոն, որտեղ կաճախեն 12-ից 18 տարեկան երեխաները։ Այս կենտրոնի համար նախատեսվում է ծախսել մոտ 530 միլիոն դրամ և կլինի Հայաստան առկա մի շարք Թումո կենտրոններից ևս մեկը այս պարագայում արդեն Արմավիրում։ Որոշումը պայմանավորված է նրանով, որ նման դեպքերում կառավարությունը ստողային օրենսգրքի պետք է համաձայնություն տա, որ համայնքը իր սեփականությունը հանդիսացող գույքը կարողանա նվիրաբերել գործընկերներին, եթե հաստատենք, արդեն կարողանանք պրոցեսը առաջ տանել և նախատեսվում է այս գործընթացից հետո մինչև 26 թվական իրականացնել գործընթաց, որի արդյունքում Արմավիրում արդեն կենտրոնը կգործի և շուրջ 3800 երեխա այս կենտրոնում և կից տուփերում, որտեղ տեղադրվի Դալարիկում, Մեծամորում և Արմավիր գյուղում, ընդհանուր 3800 երեխա կհաճախեն։ Հիմնական որոշումը այս մասին է, որպեսզի կառավարությունը հավանություն տա, բայց եթե թույլ տաք, առիթից օգտվելով նշեմ, որ մենք և կրթության, գիտության, սպորտի և մշակութային նախարարության գործընկերները և մեր մարզերն ու համայնքները բավական լավ համագործակցում ենք գործընկերների հետ, Սիմոնյան կրթական հիմնադրամի հետ, մինչև այժմ արդեն հանրապետությունում 5 թումո կենտրոններ են գործում և 34 թումո տուփեր տարբեր բնակարաններում, ընդհանուր առմամբ հաճախում են 25,000 ուսանողներ։ Այս պահին նաև ընթացքի մեջ է Եղեգնաձորի և Մասիսի ժամանակավոր կենտրոնների բացման գործընթացը, Եղեգնաձորինը տեղի կունենա նախապես պլանավորվածը սեպտեմբեր ամսին, իսկ Մասիսինը տարեվերջ դեկտեմբեր ամսին, ինչպես նշեցի, Արմավիրը շինություն պետք է կառուցվի 26 թվական։ Հիմնականում սա է, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն պարոն Սանոսյան, հարցեր նախագծի վերաբերյալ, Տիկին Անդրեասյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, պարոն Սանոսյանը արդեն նշեց, թե մենք այս պահին ինչպիսի սփռվածություն ունենք Թումո կենտրոնների և տուփերի, և ես ձեր թույլտվությամբ կուզեի շեշտադրել բովանդակային համագործակցության կարևորությունը։ Կրթության զարգացման պետական ծրագրով մենք հատուկ շեշտադրում ենք արել ոչ ֆորմալ կրթական համակարգերի զարգացմանը, որոնք էական են բարձրացնելու նաև ֆորմալ կրթության որակնում մակարդակը, և իրականում ժամանակակից աշխարհում երեխաները սովորում են ոչ միայն հանրակրթական հաստատություններում, ֆորմալ կրթական հաստատություններում, այլ նաև դրանից դուրս, և շատ կարևոր է, որպեսզի մենք ապահովենք միասնական միջավայր, և բոլոր այս գործընթացներում մենք փորձում ենք հաշվի առնել այդ համագործակցությունը, սիներգիան, որից շահում են միայն մեր երեխաները, և կուզեմ հատուկ ընդգծել, որ բոլոր այս վայրերում հիմնականում տուփերը, Թումո տուփերը տեղադրվում են դպրոցներին հարակից տարածքներում, և դրանով իսկ ստեղծում են հնարավորություն նաև դպրոցների հետ համագործակցության համար, ընդ որում ինչպես երեխաների, այնպես էլ ուսուցիչների վերապատրաստման մասով, և կարևորում եմ, որ մենք նմանատիպ համագործակցությունը ծավալում ենք մեր տարբեր գործընկերների հետ, այս պահին քննարկում ենք Թումոյի ընդլայնման հարցը, բայց պետք է հիշեցնեմ, որ մենք նաև ունենք համանման ծրագրեր Co-op Smart կենտրոնների ուղղությամբ, որտեղ նույնպես թե Արմավիրում պլանավորված գործողություններ կան, թե Սյունիքում, և մենք շատ կարևորում ենք, որ հավասար հասանելիությունը որակյալ կրթության նշանակի նաև ոչ ֆորմալ կրթության հասանելիություն մեր երեխաների համար, ու պետք է հատուկ ընդգծեմ, որ այս ուղղությամբ մեր ունեցած լուծումները մրցունակ են ոչ միայն Հայաստանի համար, այլև աշխարհում, որովհետև Թումոն գործում է
ոչ միայն Հայաստանում, մենք ունենք նաև տարբեր երկրներում գործող 9 թումո կենտրոններ եւ հետաքրքրվածությունը թումոյի թումո կենտրոն իրենց երկրում իրենց քաղաքում ունենալու մասով շատ մեծ է, աշխարհի տարբեր երկրներ այդ հետաքրքրվածությունը հայտնում են եւ ինքը սառիթ եմ ունեցել ամենատարբեր կրթության նախարարների հետ տարբեր երկրներից քննարկել այս ծրագրի հաջողությունը, ինչը ուրախացնում է, խոսքը վերաբերում է ոչ միայն թումոյին, նման ընդլայնման հեռանկարներ ու տարբեր երկրներում գործելու փորձառություն ունեն նաև մեր ռոբոտաշինության և ինժեներության լաբորատորիաները, արմատ լաբորատորիաները, որ գործում են մեր 600-ից ավել դպրոցներում, և այս ուղղությամբ նաև սակրթության այն ուղղությունն է, որը մեծ հաջողությամբ մենք կարողանում ենք նաև ցուցադրել և տեսանելի դարձնել միջազգային մակարդակում, և կարծում ենք, որ երկրում ընդլայնումը ունի առանցքային նշանակություն կրթության որակի բարելավման ուղղությամբ։ Հիշեցնեմ, որ 10-ից ավել ուղղություններով կրթական ծրագրեր են Թումոյում իրականացվում, և հատուկ կարևորում եմ, որ նրանք ունեն նաև արհեստագործական կրթության ծրագրեր, և առաջիկայում նաև Գյումրիում առանձին ծրագիր է պլանավորվում Եվրոմիության աջակցությամբ, որը ուղղված կլինի նաև խոհարարության և հյուրընկալության ուղղություններին, և սա ցույց է տալիս, որ նաև կա ընդլայնման մեծ պոտենցիալ ոչ միայն աշխարհագրության, այլ նաև գործունեության ուղղությունների իմաստով։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան, այլ դիտարկումներ, հարցեր։ Ինչպես պարոն Սանոսյան նշեց այս դեպքում, և Տիկին Անդրեասյանը շեշտեց, այդ հարցը շատ կարևոր է հասանելիությունը, և կարևոր է արձանագրել, որ մենք գործող կենտրոններ ունենք Երևանում և 4 մարզերում, նախատեսում ենք այս տարվա ընթացքում ունենալ ևս 2 մարզերում, և Արմավիրը, որը այսօրվա քննարկման առարկան է, կավելանա թվարկվածներին արդեն 2026 թվականին, հուսով ենք, որ իհարկե այս ներկայացվածությունը կշարունակի ընդլայնվել նաև բոլոր այն մարզերում, որտեղ առայժմ այդպիսի աշխատանքներ ծավալելը դեռևս հնարավոր չի եղել, և շուտով մյուս մարզերը նույնպես կլինեն այս հասանելիության տիրույթում։ Իհարկե պետք է նաև ընդունել, որ հատկապես Կոտայքից նաև շատ շահառուներ օգտվում են Երևանում գտնվող կենտրոնի ծառայություններից, և այն 25,000 շահառուները, որոնք պարոն Սանոսյանի կողմից նկատվեցին որպես այսօր գործող կենտրոններում այս ծառայություններից օգտվող մեր շահառուներ, երեխաներ, դպրոցահասակներ, նրանք ոչ միայն Երևանի բնակիչներն են, այլ ամենայն հավանականությամբ նաև Երևանին հարակից մարզերի, այդ թվում Արագածոտնի, Կոտայքի, որտեղից ավելի հասանելի է Երևանում գտնվող կենտրոնի ծառայություններից օգտվելը։ Եվ եթե այլ դիտարկումներ և հարցեր չկան, հարգելի գործընկերներ, պետք է հարկավարկության, ովքեր են դեմ նախագծի հաստատմանը, դեմ չկա, նախագիծը հաստատված է, շնորհակալություն պարոն Սանոսյան։